Բարև ձեզ բարեկամներ, եթերում նորից Xdik Show-նա, այսօրվա թեման մարշուտնի տաքսի սենց իրավիճակներ, գնացինք առաջ. Արա մեկը ոպշմ նստում է տաքսի, ասում է հոպար վրազի մեջ պտի հասնենք ոպշմ այրոպորտ էլի, արա այս հոպարը չոքում է գազին կոխեցրած էյթում, արա էյթում է մտ ռեսկի պավարոտը ռաստվում, հալք հարսոնի տակ ճարրասնելով ես պավարոտը մտնում արդեն ես ճադեսի հետը կայնում է, պավարոտը ֆռում է դեմիս մետ ֆուրը հլնում, արա այս ֆուրից հազիվ փախցնում է, ֆռսնում այնյան պրոցիվով բանով մտնում հլնում այնյան, հասնում է ձորի բերան, հազիվ հասցնում է տորմուս տակ ճարրասնում է մեկ էլ ես պասաժիրը ֆռում, ասում է վայ ես քո ուշադիր լավը կունեմ. Արա մեկը նստում է տաքսի, մեկ էլ էս տաքսի շոֆերը ֆռում, ասում է աղբերս կարաս մեծ սիգարետ տասն, որ միակ բոզի տեղուց ուզիք չտվեց. Արա մեկ ձյաձ իրա համար կայնա ծալլով տան հայաթը, մեկ է մեկ տաքսի է գալի կայնում, էս շոֆերն իշնում, ասում է ձյաձ ջան, աղջկըդ կլուբից են բերում, լավ է խմած է ովշմ, արի օգնի իջացնենք էլ, ասում է տղա ջան, էս ինչ ես խոսում դու, իմ աղջիկս կի բերան չի տալի, ասում է չէ հոպար, մոտը փող չկար ու աշկիս էլի հիասթափացնեմ քեզ. Արա մեկը նստում է տաքսի, ովշմ քշել են տալի կազինո, այդ ու հասնում է կազինոյի դեմը, ասում է մերն է քունեմ, կայնի մի հատ է ես փորձեմ, մեկ էլ հետը մի հատ ձայն, ասում է թիվ 22, թիվ 22, Կիրակոս, թիվ 22, որ ասում է այդ ու 22-ի վրա ստավկա դնեմ ովշմ, որ այդ ու մա իշկան փող ունի, ովշմ թիվ 22-ի վրա ստավկա դնում, ֆռսնում է աղբեր, կրվում է ովշմ, գժված ներվայնացած հլում է դուս, նստում է մաշնեն, մեկ էլ հետ նույն ձայնը ֆռում վերևից, ասում է բախտդ քունեմ, Կիրակոս, բախտդ քունեմ. Մեկը նստում է տաքսի, ես հոպարը հա կլրտում, կլրտում, որ ասում է հոպարը, չէ սաղին քֆրտում, ինչ այլ է, որ ասում է բա ղախպի տաղ է կնստում են չայ ոչ են թողում, ասում է կուլտուրական խլեշի քֆուրը հել է հատուկ տաքսի շոֆերների համար, որ մեջը կին պասաժիրը ալնում, այ հերը տլնեմ. Արա բա մի հատ խլեշ կա, էդի լսել ես, արա խլեշ չի, էդ ծլեշ է արդեն ախտեր, որ նա որ, ասում է վայ ես քո հորդ շիրիմին անկեղծ լացողների մաման քունեմ. Մեկը նստում է տաքսի, ասում է հոպա, մաշնիդ արդեն թեշտ է դառը, ասում է, գոնե անվտանգության համակարգ կա մաշնիդ մեջ, ասում է, որ չկա, էն ապցեշկի մեջ մի պաշկա գանդոն կա. Արա այս տաքսի շոֆերը ովշմ բակավո հայլիներով նայում է, տենում է հետևից մետ ջիպ ծծծրած գալիս է, ֆռում, ասում արա այս այս կլիրը որս ա մտնելու, հա իր անվտանգության բարձիկները միշտ իրա հետ են, պասաժիր հավաքելու նոր ձևա. Մեկ էթում ավտոբազար ուզում ավտո առնի, ովշմ նա ավտոյի գինը արցնում, գինը ասում են ցիֆր են ասում, էլ թիվ են ասում, ասում է լավ գինը, լավ գինը, տղա ջան, բա մեջի պուց ուր է, ասում է ինչ պուց, հոպար, նոր տղա ջան են ես գինես ասում, պտի մի հատ է պուց հետ են ավեր տասում. Արա ուրեմ մրցույթ ալնում, տարբեր տեսակի երշիկներ կալբասներ ա դրած, պտի կնանիք կան, աշքերը փագած ձերտան շոշափեն ասեն ինչ կալբաս ա էլի ովշմ, արա մեկը գալիս ա ովշմ, ձերը դնում շոշափում, ասում ա այսի դոկտորսկի ա, ձերը տալի էսի սիրողական ա, էսի կապչոնի ա, այդ ընթացքում մեկը գալի կլիրը բացում դնում ա դախլի վրա, լրվում ա, մեկը գալի ձերը տալի շոշափում ա, մեկը սենց անում, 34-220 տաքսի շոֆեր Ալեքսան. Մի խոսքով էսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը.